Դիմեցի Որ ինչ։ Ու գնացի, ասեցի, անգամ քո նախարարը Թորոսյանը նամակ ուղարկեց, ես քեզ նամակը տվեցի։ Ինչի մասին էր հարցել հիշեցրեք։ Օպերացիայի համար, ես քասքեով հիվանդ։ Հիմա այն օրն ես գցել, որ 4 ստադիան է, էլ ինձ բուժում չկա։ Բա ես ինչ անեմ, եղբայր։ Ինչ անես։ Ես քաղցկեղը, ես Դուք ով եք։ Ասեք, ով եք։ Ինչ նկատի ունեք։ Ընդհանրապես ով եք այս Որպես երկրի։ Պաշտոնը նկատի։ Հա, այո, այո։ Վարչապետ։ Վարչապետ ես, չէ՞։ Եթե դու վարչապետ Տիկին ես, Ավանեսյան։ ոնց դու քո Թորոսյանի տված նամակը, նախարարը, այն նասիլչիկը, որ դրել ես նախարար, շտապօգնության նասիլչիկ ա նա եղել։ Դա վիրավորան չի, բոլորն են նասիլկա վերցնում, բոլոր բժիշկները։ Չի կարող։ Լսի, դու ոչինչ չարեցիր։ Ես քեզ նամակով դիմել էի, որ Վիրահատվել եք, թե չէ։ Ով է ինձ, որտեղ գնացել եմ, միլիարդներ են ուզում։ Քանի տարեկան եք դուք։ 69 տարեկան եմ։ Դուք առողջության ապահովագրության շահառու եք, ոնց կարող տենց բաներ լինի, էսա պարզենք։ Քանի անգամ եմ գնացել։ Մի րոպե, մի րոպե։ Ավանեսյանը թող մոտենա մի հատ, էլի։ Ինչ Ավանեսյան, միլիարդներ ա տանում քո Ավանեսյանը, բրյատների մեջ ա լցված։ Ես գնացել եմ ամբողջ հիվանդանոց Հայաստանում մի։ Տիկին Ավանեսյան։ Ոչ ինչ չընդունել։ Ավանեսյանը թող մոտենա։ Հաջան, հաջան։ Սպասեք, սպասեք, ես մարդու հարցեր լուծեմ։ Բարի, բարի ձեզ։ Մի րոպե սպասեք։ Նայ, նայ։ Այդ որտեղ Ինչ գնանոց տեղ եմ առնում։ Տիկին Ավանեսյան, մեր Սա ոնց են բերում վաճառում։ Ստե գրածա մենակ մի հատ տեսեք ինչ այն թիվը, որ մինչև 27 թիվը։ Արտադրման թիվը ուր է, դուք նախարար եք։ 4 տարի։ Պարոն Փաշինյան։ Թույն ասա, թույն։ 36,000 տալիս են էսեսի առնում։ Պարոն Փաշինյան, մենակ խնդրում եմ, իմ բալին այդ թակարդից հիմա տալին տանես։ Ում։ Տղես։ Որտեղ։ Նուբարաշեն հիվանդ։ Արտադրման ուր է։ Իմ տղին, պարոն։ 10 տարի առաջ եմ արտադրել։ Սա թույն է։ Շնորհակալ։ Դու որտեղ ես տեսել, դու նախարար ես, որ բերեն Հայրիկ ջան, մի հատ հանգիստ էլի, մի հատ կարաք հանգիստ։ Հայրիկ ջան, հայրիկ, հայրիկ, մի հատ Ոնց հանգիստ։ Հանգիստ։ Որպես նախարար։ Մի րոպե սպասեք։ Չի ուզում հասկանալ։ Հասկացանք։ Արդեն 6-րդ անգամ դուք այս նույն հարցը ասում եք, ձեզ մանրամասն պատասխան ենք տա։ 1, 2, 3, բայց չի կարի։ Որտեղ է Հանգիստ, պատասխանը։ հանգիստ։ Դե թող տա։ Հանգիստ խոսացեք ասում։ Դե տվեք Հանգիստ խոսացեք ասում։ Բարի եղեք։ Հա, եղբայր։ Հա, նկարում։ Պարոն Փաշինյան, լավ հիշեք, ձեզ Թռնիկի հետ էլ Հա, խնդրում եմ։ խնդրում։ Ես որ գնամ, դու չես մնա։ Ես չեմ։